Բարև բոլորին, ժողովուրդ ջան, սա Էմ Ալիքի նոր վիդեոն է։ Այսօր դուրս է գալիս մեր Soccer Manager խաղի շարունակությունը։ Անցած վիդեոում շատ հավես էր, մենք ծախեցինք ինչ-որ մի խաղացողի, անունը չեմ հիշում, ու Կուբոյին ու առանք 80 միլիոնով Սալահ։ Ճիշտ է, այդ խաղում շատ մեծ անայվամ, սենց ասած, բայց դե մի էսա։ Նենց է, որ PlayStation-ի վրով նայենք, PlayStation-ի մոտով նայենք, էդի ահա որ բան է։ Թանկը օրինակ կարող է, էժան, PlayStation-ի վրով էդի ավելի էժան է։ Օրինակ կարող է Հալանդը, օրինակ բան, Հալանդը օրինակ կարող է մի 150-ից 200 միլիոն եղնի։ Էդի պարզ է, որ ստե օպա, Զուբիդիոյին ուզեմ, ու Զաքարյանին 25 միլիոն, 24 միլիոն, եկեք տենանք, Զուբելդիա, Զաքարյան, Զուբելդիան խաղամ, հա։ Հա, խաղացնում եմ ես իրան, բայց նենց հա, այս խաղացողը կարող է իրա տեղը մնա։ Ու Զաքարյանին, Զաքարյանին էլ կարող ենք ծախենք։ Դա եկեք ծախենք։ Եկեք ծախենք։ Սևիլյային ենք տալի 24 միլիոնով, Զաքարյանը գնաց Սևիլյա, ու OGS Nice-ը 28 միլիոնով ուզում է Զուբելդիային, մենք կտանք, վերջ։ Հեսա իրանք կգնան, մեր փողը կշատանա ու կարող ենք ինչ-որ մի հատ հավես խաղացող առնենք։ Օրինակ, չգիտեմ, վրատար առնենք կամ ՑԶ, չգիտեմ։ Ահա գնացին մեր խաղացողները։ Մենք Լա Լիգայում 7-րդ տեղում ենք, Ռեալը երկրորդ, Բարսան, օպպո, Ատլետիկոն 14, Բարսան 16։ Վալադոլիդն է ամենավերջ տեղում է։ Ամենաառաջ տեղում ով էր։ Իրականում հաստատ սենց չի եղնի, որ Վիլյարեալը առաջ տեղը մլի, բայց օքեյ։ Չեմ ջոգում, մեզ չի ուզում խաղ գցի։ 9։ Շատ բոմբեր է ծաղկում։ Тренировочная база, ոնց որ հեսա խաղ եղնենք։ Ա, չէ, չէ, էլի շարունակում է։ Ու չէ, այստեղ ոչ մի բան չկա։ Չէ։ Բայց չի ուզում ոնց որ մեզ խաղ գցի։ 44 միլիոն փող ունենք։ Եկեք մի հատ վրատարներ նայենք, էլի։ Եկեք մտնենք տրանսֆերի, պոիսկ, պոզիցիա, գկե։ Գնացինք։ Ուրեմն Տիվոտ, Կորտուա, Ալիսոնն ու Կորտուան են ամենաբարձր բանով։ Կարող է Կուրտուա բերենք։ Ժողովուրդ, կատակ ես չեմ անում, կարող է Կուրտուային բերենք։ Տուան հեռութով կգա։ Ուրեմն կանգնենք ասում։ Մեկ վերջնական թիվ 43 միլիոն։ Լավ, էսի հələ մենք ուզենք։ Տենենք կարող է գնացած առնի Մխիթարյանը։ Մի վայրկյան։ Հե գնացած առնի ինտեղ կարենանք առնենք։ Հավ պրոստը կեղնի իր համար, բայց չէ, Ատալանտա համա դե որ թեմա գնամ, մենակ սենց կրանք առնենք 60 ոսկի, բայց դե պարզա մենք հոյի մարդ չենք տանք։ Ահա, 170 ոսկի։ Լավ էր էլի։ Օքեյ, ստեղ, նու ամեն ինչ օքեյ ա։ Օյարզաբալի փոխարեն է կանգնեցա խաղ, չնայած չէ լավ, Օյարզաբալ լավն է, Օյարզաբալ Սալահ, Դե Բրույնե։ Ինչ որ, եկեք անցնենք խաղին։ Օքեյ, ում դեմ ենք, Մալյորկայի դեմ ենք։ Փորձենք հաղթենք ու այս սերիայում մենք կփորձենք ինչ-որ մեկին, չնայած արդեն մեր մտքը մեկը կա, Կորտուան։ Հուսով ենք կկարողանանք բերենք։ Մենք սա մի քիչ փող աշխատենք։ Մի երթումից մի մեկին են ուզեն, տենաս որ Օրզաբան են։ Օրզաբանը գինը եկեք մի հատ տենանք, էլի մարդս կարող է Օրզաբանին ուզեն տենանք ինչքան է իրա գինը։ Ընդհանրապես, օրինակ Կուբոն 50 միլիոն էր։ Լավ փող եկավ մեզ։ Ծախեցինք Սալահը, բայց դե 94 Սալահը դե բա ինձ թվում է բոլորը դա համաձայն կողմն որ հենց Սալահն է լավն է։ Օքեյ, գրոհում ենք, Դե Բրույնե, Զուբիմենդի, Դե Բրույնե, Սուչիչ, Լոպես և Օյարզաբալին, Օյարզաբալ գոլ։ 1-0, շատ լավ ենք սկսել։ Պետք է փորձենք Լա Լիգայում էլ հասնենք առաջի տեղ։ Այս մեր Ռեալ Սոսիեդադ թիմով հիմնական պետք է շատ լավ խաղացողներ բերենք ու փորձենք շատ ուժեղ թիմ սարքենք, ահավոր ուժեղ։ Օրինակ, հավես կեղներ Մեսսի, Ռոնալդո, Նեյմար, այդ ձևի խաղացողներին բերեինք ու անենք, բայց դե իրանք մենակ ոսկիով են, քանի որ շատ ուժեղ խաղացողներ են։ Այս խաղից հետո էլ անկեղծ մի հատ ձեր հետ կմտնենք կտենանք։ Բայց Մբապեին կարանք բերենք, պրոստը Մբապեն նոր շատ թանկ է։ Չեն ուզան ինչ անի, եկեք, զամենը չկա էլի, որ անեմ հենց խաղացող չունենք։ Ետ զամենները հիմա էլ ախի խաղացողներ բերենք։ Давай, տղեկ, էսի պիտի կրենք։ Այ որ Կորտուային առնենք, շատ հավես կեղնի։ Պրոստը շատ կուզեմ, որ մեր վրատարին ուզեն առնեն ինչ-որ մի թիմ, չգիտեմ, ինչ-որ մի թույլ թիմ ուզենա մեր վրատարին առնի, շատ ուրախ կլինեմ, որովհետև վրատարին որ ծախենք, ավելի լավ կեղնի, էլի, նոր Կորտուային բերում ենք։ Բայց անկեղծ եկեք Կորտուա բերունենք, ես համաձայն եմ, որ Կորտուա բերունենք, իսկ թմա դուք էլ համաձայն կլինեք, որ ավելի լավ է ինձ թմա Կորտուա, քան Ալիսոն։ Ճիշտ է, Ալիսոնը շատ եմ սիրեմ, բայց թմա Կորտուա լուծի առնել, համ էլ էժան է։ 1-0 հաղթեցինք։ Եկեք տենանք, ստեղ ինչեր կա։ Ահա։ 7-րդ լեվելից էլ է ոսկիներ տալի, որը մեզ ահավոր շատ է պետք։ Ինձ Ալիսոնն էլ դեռ էժանացել է, պրոստը ոսկիով է էժանացել, նենց է չի կարա էլի։ Եկեք, բայց գրենք մի հատ, եկեք դուք համոզվեք, Ռոնալդո, Կրիշտիանո Ռոնալդո 87, ինքը 4 միլիոն է գինը, էդի շատ կայֆ կեղնի, բայց նայենք, հա։ 105։ Չէ, դուք լուրջ եք խոսում։ Ջոգիկ են, որ Մխիթարյանից էժան է։ 90 է Մեսսին, 6 միլիոն, 165։ Նեյմարն ենք կարանք փորձենք, դաժե Մբապեն էլ է սա։ Բայց դե Մբապեն թող անենց առնենք։ Ինձ թվում է։ Ժունիոր Նեյմար Սանտոս, 87, 20 միլիոն, բայց 480, էսի, ահա որ թանկ է։ Կիլիան Մբապե 94, դե բոմբա։ 105 միլիոն է, բայց կփորձենք նենց հա այս մեր Ռեալ Սոսիեդադի սոստավում, որ Օրզաբալին ուզեն, Օրզաբալին կծախենք ու նենց է կառնենք։ Մբապեին է կառնենք, ինձ թվում է։ Եկեք ինչ տրանսֆերներ են, Մոհամեդ Սալահ Լիվերպուլից Ռեալ Սոսիեդադ, դե Ռուբեն Դիազը գնաց Արսենալ, Կիմիխը Սիթի, Սիթին Ռուբեն Դիազին ծախեց ու Կիմիխին առավ։ Օքեյ։ Կուլուսևսկին Ռեալ Մադրիդ, Կուբոն։ Մենք ենք Կուբոյին ծախել, ճիշտ է, Ռեալ Մադրիդին էլ ծախել ենք։ Դե Բրույնեն Ռեալ Սոսիեդադ, Վայթը Լիվերպուլ, Դոկուն PSG, Գրիմալդոն Բարսելոնա, Զինչենկոն Լևերկուզեն, Yıldızը full խեմ։ Ну, всё, նենց է։ Օ, Մենդին Լևերկուզեն ա գնացել։ Okay, լավ, եկեք, okay, Լաս Պալմասի դեմ ենք։ Էս էլ փորձեք հաղթենք։ Ինչ-որ խաղացող են աղել տնաս։ Ну, մը դե մենակ մենք չենք էլի կարող մաղթենք մի վայրկյան։ Вы не сдвинетесь с места, пока. Շարունակում ենք, ժողովուրդ ջան, ռեկլամեր, դրա համար պաուզա տվեցի։ Տենենք էս խաղն էլ կհաղթենք, թե չէ։ Բայց շատ լավ տրանսֆեր ենք անում, ոնց որ չլի, եսի։ Նախ Լա Լիգան փորձելու ենք առաջի տեղը, առաջի տեղը մնենք։ Դե այստեղ Չեմպիոնների լիգա կա, շատ հավես կեղնի որ եղնի։ Ահա որ հավես։ Ես ահա որ շատ կուզեի, չնայած չէ լավ։ Ուզում ասեի սրա աշխարհի խաղերը, բայց դե աշխարհի խաղերը ինչ ես կարող մարտել։ Ինչ որ մեկին դերես։ Իրանք իրենց կամքով են գնում, օրինակ Պորտուգալիայի մի պաշտպանը Նիդերլանդներից է։ Ըստ ես Զաքարյանը որ կար, հայ ա, բայց գնացել ա Ռուսաստանի ավագականում էր խաղում։ Давай, Դե Բրույնե, Լոպես, Պաչեկո, չէ, չէ, հա, չէ, չէ, գոլ կերան, բայց դե լավ, ոչ, ոնց է, օքեյ, Պորտոին 100% գերին, համին իրավ վերնան լավ դարձրել ու Ալիսոնին է, բայց երկու է։ Ես այսօր ավելի շատ եմ սիրում, քան Կուրտուա, ուղղակի Կուրտուան համ էժան ա, համ էլ չգիտեմ, բոյով ա բանը, բայց օй, գոլն է, Ռեմիրը, ղատարասանում է։ Չեմ հավել մի վայրկյան, Սալա, հեսա կասեմ ինչ է ուզում ասել Մենդե, ա, խաղ ես սուպեր։ Ուզում եմ ասեմ, չենք կարող մենք տենենք, որ թիմերը կոնկրետ էս պահին ինչ են անում։ Չես մեր խաղին նա, օպա, հես։ Բարսան 2-0 Բետիսին կրում ա։ Ատլետիկոն 1-0 Խետաֆեն, Ռեալը ուր ա։ Հա, Վիլյարեալը 0-0 անում։ Դե նենց ա, օքեյ, Վիլյարեալը առաջի տեղում ա։ Ա, պաուզա ես, օքեյ։ Նա ռեյտինգները։ Ամենալավ խաղացողը Քիլեսենն ա։ Պրոստը իրենց է 9 ռեյտինգը, օքեյ։ Բայց այս փոփոխությունս թվում ա անենք, բայց ում, ախր ոչ մեկ չկա, է։ Էս Բեկերը, Մենդեզի, չէ։ Ստե այլա դեր, եկեք դուրը սենց անենք։ Քսան։ Երգերը փոխենք։ Հուսով եմ մի հատ գոլ կտանք։ Գոնե նիչա փորձենք, չկրվենք։ Դաժե որ մենք էսի խաղում ահա որ շատ զարգանանք, դաժե ով գիտի կարող ա ոսկի 105 հատ ոսկի տան, Կրիստիանո Ռոնալդոյին վրան։ Գնա չեմ ուզի, ոչ թե չեմ սիրեմ դրա համար, այլ, ոնց ասեմ, նու իր ռեյտինգն ա, էլի ցածր ուղղակի, 87, ոնց է Մեսսին մեջ չէի բերի, որովհետև, նու, ոնց որ թե Մեսսին ՊՎ է, եթե չափա, մեծ հաճույքով կբերեմ, բայց ոնց որ թե ՊՎ է, մեր ՊՎ-ն է, դե արդեն Սալահին ենք առել։ Երեսա մի հատ մտնենք, տենանք Մեսսին ՊՎ է, թե ցապ։ Հեսա շուտով կդառնանք դաժե 7-րդ լեվել։ Բարսան, Բարսան 5-0։ Ռեալը, Վիլյարեալը ինչ արեցին։ Ուր է։ Հա, 1-1, օքեյ։ Եթե ցապ եղնի, կարանք բերենք։ Նեյմարը նույնս էլ լավ էր, 98 ՆՊ։ Դե բան էսա որ հիշեմ որն էր, մտնենք կամանդը։ Բնը։ Բ։ Ռեմի վրա տալս վնասվածք։ Այս սրա համար պետք էր։ Օխ, ինչ արած։ 64 վրա տար։ Բայց հուսով եմ մեկին կուզեմ թաղե։ Ինչ որ մեկին չեն ուզեմ, չեմ, հələ որ։ Պոլիսիկ, պոլիսիկն է ամենաշատը հետաքրքրեց։ Սաղ անկապ խաղացողներ են։ Օ, մեկը կվարձել Պալմեր։ Օպա։ Այս է չէ։ 10-րդ տեղ չենք գնանք, ես խաղով կրվինք, 1-0 կրվեցինք։ Շատ վատ էր։ Վալենսիայի դեմ ենք։ Լավ, ոբշեմ։ Վալենսիայի դեմ ենք, օքեյ։ Տղեկ, մի հատ ձեզ հավաքի, վրա տարս։ Այդպես մի։ Լավ, և Դե Բրյունեին բերեմ ցապ։ Մեր դիրքն էլ է ընդհանրապես ցապ։ Լավ, եկեք այս մի խաղ ցապ խաղացնենք միայն Դե Բրյունեին։ Հուսով եմ վրա տարս նորմալ կկանգնի։ Ինչ արած, էդ էր մերակ վրա տար, դրա համար էի ասում կողքային առնենք։ Հուսով եմ կհաղթենք։ Նենց է Վալենսիայի դեմ ենք, չնայած Օքեյ, սկսում են ու խաղը գնաց։ Ինչ արած, դրանք ինչ արած են։ Սպնեն ձևին ստացավ։ Երթում։ Օպ, օպ։ Այ իրանք են գոլ տալ։ Ոչ։ Ես ասի մենք ենք գոլ տալի։ Ուրախացել էի արդեն։ Բայց չէ։ Օ, կուզես, կարմիր քարտ ունել, իրանք էսի շանս է։ Մենք դեղին, իրանք կարմիր։ Օքեյ, պրծավ առաջ խաղը։ Նենց օքեյ է, եթե վրասես ա գոլ չեն կերել։ Օքեյ ա դեռ։ Դե Բրյունեն մեռել ա, եկեք բեքերին գցենք իրա տեղում։ Уже հալ չկա, բան։ Հուսով եմ էս խաղից հետո բայց վրա տարես Երեկա բուժվի։ Սենց ասած։ Բայց վրա տալը ոնց վնասված ստացավ։ Չնայած կա, պրոստը շատ քիչ վրա տալը ընդհանրապես վնասված կստանան։ Օրայելի գրոհմեն ու չէ, չէ, չէ։ Եկավ։ Լավ էր։ Դավայ տղեկ, ես ձեզ հավատում եմ։ Պետք է կրենք, եկեք մի հատ էլ տենենք ում կարանք գցենք խաղ։ Տրաորեին այնտեղ տեղը։ Լավ, ոչ չթողել։ Տրաորեն պզը չի, բայց Հենց որ Մենդեզը էլի թող պետք է։ Ա։ Դա օքեյ, թողեցիք ինքը։ Վերջի րոպեներն են, այնց է դժվար կգանք։ Բայց կարանք, պաշտպանել պետք է րոպեն կրցնել, ինչ արեց։ Գոնե բայց մի խաղացողը ուզեն ծախեն Կուրտուա առնենք, ես չեմ էլ չեմ համբերում արդեն երբ Կուրտուան գա, ես ուզում եմ գոնե այս սերիայում էլ մի հոգու բերենք, որ ամեն սերիայում մեկին բերենք, ահա որ լավ կերնի։ Բայց լավ էր նենց սա, այս խաղատարը դրած 0-0 բացած խաղը պլյուս Վալենսիայի դեմ։ Խաղողային են ուզում։ Ա, չէ, պրոստը որ այս խաղը կես խաղացի։ Օքեյ, ստե դե թող դա։ Չնայած կանցնեմ թե խաղ, նու լավ վրա թե խաղացեմ։ Բայց հուսով եմ վրատորից վնասված կհասնի մինչև հաջորդ խաղը։ Տրանիրովկային կանեմ։ Էլի օրը փոխում ենք։ Ինչ-որ մեկին ուզեք էլի։ Էլի խաղ ենք, գնամ Էսպանիոլի դեմ։ Եկեք լավ, այս մեր վերջ խաղը եղնի։ Մի խաղ նախանք վիդեոն ավարտենք, բայց հուսով եմ այս խաղից հետո գոնե ինչ-որ մեկին կուզեն, գոնե սերիան Կորտուային կառնեմ։ Եթե չառնեմ է, մյուս սերիան կառնեմ, ոչինչ։ Բայց սենց թե նենց չնայած առնենք։ Օրզաբալը սկսեց խաղը։ Հələ որ մենք ընդամենը առել ենք ՑԱՊ ու ՊՎ, հələ մեզ ինչքան դիրք ա ուղղակի պետք։ ԼՎ, ՑՊ-ներ, ՑԶ-ներ, ՊԶ, ԼԶ, վրատար։ Նույնը Օրզաբալն է, դրա համար իրան չնշեցի։ Բայց դե սենց թե հենց պետք ա փոխենք, ու թեմա որ մեր գործերը դիզվի, կարող է Էմբապեին էլ առնենք 105 միլիոնով։ 105 միլիոն ա իրա գինը չնայած, պետք ա շատ տանք։ Սալահը վազում ա, ոնց է քեչ ա լլի։ Անկեղծ ինձ նայում եմ, ոնց է քեչ ա լլի։ Ոյ, վախ, արա լավ։ Գոլ էինք տալու։ Բայց ոչ, լավ։ 30-րդ րոպեն ա։ Մենք արդեն 4 հատ լավ ենք քաշել, իրենք вообще չեն քաշել։ Այդ բերը մտակը, ես ցույց կտամ։ Եթե չեք տեսել էլ, իհարկե։ Չվեց Բեյքերը։ Սկրինի տեղը չէ։ Վերջ։ Դրանք ես մի խաղ ինչ ենք անում։ Գիտեմ, հես, նայեք, Ուգլավի է, ստե заблокировано удара, жёлтые карточки։ Օպա, Օյարզաբալ։ Շտանգը։ Ոնց։ Ուգլավի է մենք 5 հատ, Ուգլավը իրենք մի հատ, заблокированный մենք 4, իրանք 2, красный карточки, жёлтый карточки չկա, удар створ 4 ուդար մենք ենք, 3 ուդար իրանք, ուդար վարոտին ու ընդհանուր ուդարները 12, 13 ուդար մենք, 2 ուդար իրանք, 14։ Ինչքան ուդար ենք անում, չի մտնում, էլ ոչ մի։ Դե լավ, ես գլխավն եմ մրցավ 0-0։ Այսի չեղավ, պետք է մենք կոմանդը ուղղակի մեր շատ շուտ ուժեղացնենք, չենք չի եղնում։ Խաղներս չի գնում ուղղակի։ Լավ։ Հուսով եմ մեկին ուզեմ։ Դու ես մեր վերջի խաղն էր, բայց եթե մեկին ուզեն, կուրտուային կառնենք ու մի խաղ էլ կխաղանք։ Բայց չէ։ Դե լավ, ժողովուրդ ջան, այս վիդեոն ոչ մեկին չառանք, բայց ես ձեզ խոստանում եմ մյուս վիդեոն անպայման առնելու ենք։ Դե ինչ, այսօրվա վիդեոն այսքանը, հաջողություն ձեզ։